Ամեն առավոտյան դուս եմ գալի 1-2 ժամով շրջում եմ այս մեր որտեղ որ ես ծնվել եմ մեծացել եմ իմ ընկերներին եմ տենում ու հետո գնում եմ տուն քաղաքը փոշ ու կեղտի մեջ կորած է շնչել չի լինում այսքան շինարարություն են անում այս ում համար այսքան կառուցում կամ որ կառուցում են այդքան չէ որ կարելի է այդ փոշու դեմը առնել ինչու մի բան պետք է մտածեն որ անեն բայց ժողովուրդը բոլորը շնչառական խնդիրներ ունեն առողջապահությունը ինչ վիճակի է հələ մի հատ գնացեք մտեք պոլիկլինիկա հիմա Խայտարակ վիճակ է, այս նամանան տես ապահովագրությունը մտցնելուց հետո բժիշկին չես կարող, բժիշկին չես հնարավոր չի դիմել, փոխանակ նա բուժումով զբաղվի, համակարգչով է զբաղվում, որպես հաշվանդամ, որպես տարիքը սառած մարդ, ինձ հասնում են դեղեր, որտեղ ես ինֆարկտ տարած մարդ եմ, ոչ, ուրեմն այդ դեղերը ես գնացել եմ, գրանցվել եմ, որ ստանամ, ինձ հերթագրել են մարտի 18-ին Լավ, իմը ճնշման բան դեղեր է, եթե ես չունեմ, պետք է գնամ, ես իմ հաշվին առնեմ, ճիշտ է, իսկ եթե մարդը, որը պետք է իրան անհապաղ այդ դեղը, չկա դրա լուծումը չկա։ Այդ թոշակառուները, գիտեք ինչ, Ինչպես եւ նորածին երեխաները, այդպես է թոշակառուները։ Ամենա խոցելի խավն է, ամենախոցելի։ Թոշակառուները շատ ծանր դժվար վիճակի մեջ են։ Այս որ հիմա 10,000 թոշակ ավելացրեցին։ Դա ոնց որ ես ինչ ասեմ, ասում են հարց էր տալի, չէ՞։ Մեր վարչապետը ասում էր Բայց թոշակառուն ինչ գիտե 10,000-ը ինչ պետք է անի։ Որոշվեց, որ թոշակառունը պարզվում է գիտի ինչ պետք է անի։ Բայց ամեն ինչ որ այսօր դուք ստենում եք, ինչից որ իրանք օգտվում եւ վայելում են, դա թոշակառուի ստեղծածն է։ Այդ թոշակառուի, չէ՞, 70 տարվա մեջ չէ որ դա ստեղծվել է։ Երբ որ մենք ջահել էինք, մենք գիտենք, որ մենք այսօր աշխատում ենք սովետական միության ժամանակ, վաղնել կաշխատենք, մենք գիտենք, որ անցնենք թոշակի արժանապատիվ թոշակ կստանանք։ Իմ տատիկը սովետական միության ժամանակ ոչ մի վարքան չէր աշխատել, իրանք այդ թուրքական գաղթից բանից փախած եկած էին, էլի։ Տատիկս թոշակ էր ստանում, եւ նա կարողանում էր իր թոշակով գնալ անգամ հանգստաներ գար։ Դե հիմա չաշխատող մարդը թող իր թոշակով գնա հանգստանա, տենեմ որտեղ կհանգստանա։ Բայց թոշակ եք տալի մարդուն, այդ մարդը հաց ուտի, լավ կոշիկ չառնի, շոր չառնի, միշտ նույն շորերով սաղ իր կյանքը ապրի, դա ո՞նց կլինի դա։ Դեղորայքը Հայաստանում եռակի անգամ Վրաստանից թանկ է, էդխի Ռուսաստանից թանկ է, ընդ որում եւ թոշակն էլ ընդրեղից ցածր է, եւ Վրաստանից եւ Ռուսաստանից, բայց դեղերը թանկ են։ Եթե չի կարելի ուղղակի, պետք է մեկ չէ ժողովրդի մասին մտածել, չէ։ Սովետական միության ժամանակ բոլոր հիմնարար ձեռնարկություններում կային պատվո տախտակներ, որ առաջադեմ աշխատողին, այսինքն սովորողին փակցնում են այդ տախտակերը մարդիկ նայեն եւ իմանային։ Ես առաջարկում եմ հիմա ստեղծել դասկապազորը, հայերեն ոնց կլինի, խարանի, ամոթի խարանի տախտակ։ Եվ բոլոր այն մարդկանց, ովքեր այս մեր ազգը գցել են այս վիճակում, որ ժողովուրդը գիտի, այդ տախտակին կպցնեն, որ սերունդները գան նայեն ու իմանան եւ դրանց նման չանեն։ Գտնում եմ, որ այն տեղամասը, որտեղ որ լույսերը կհանգեն, այդ ով պետք է հանգցնի այդ լույսերը։ Ու պրիտոմ չեք նկատում, որ բոլոր ընտրություններին հաշվելու ժամանակ է լույսը հանգում։ Մինչև հաշվելը չի հանգում։ Հաշվելու ժամանակ հանգում է։ Այդ տեղամասը, որտեղ որ լույսերը կհանգեն, պետք է դրանց տվյալները հաշվի չառնեն։
պետք է արդար լինի, ժողովուրդը վերջ իրավունք ունի արդարության, էլի, չի գալիս հենց այս ժողովրդի հետ վարվել, չէ որ դուք այս ժողովրդի շնորհիվ եք եկել իշխանության կամ գալու եք իշխանության, ես առաջարկում եմ թոշակառուների նվազագույն թոշակը լինի առնվազն նվազագույն զամբյուղի չափ։ Ինչքան անա 80,000, պետք է լինի 80,000, թող իրանց պրեմիաները պակասացնեն, թող ոնց որ ասեն, եթե մենք պակասենք, թող չտան, առանց դեպել իրանք ստանում են բավականին բարձր աշխատավարձ։